Բարև ժողովրդյան, այսօր ձեզ բերել եմ նոր հետարքիր խաղ, Վաս Կադոն կայքնա, ասեմ, որ ադմինի հետ ես աշխատել եմ, բավականին լավ արդյունքները ցույց տվել ու եկեք մուտք գործենք կայք, տեսնենք ինչ կարա առաջարկի այս ադմինիստրատորը այս անգամ։ Կարող եք տեսնել տոպ մարդիկ, ովքեր հրավիրում են ուրեմն ամենաշատ մարդկանց, ամենաշատն են աշխատել և այդպես շարունակ։ Կայքը մեզ առաջարկում է 3-ից մինչև 15% եկամուտ ամեն օր անժամկետ ժամանակով, այսինքն կայքը ինչքան աշխատեց, այդքան էլ մենք կարող ենք ոնց որ աշխատել, հա։ Ձեր հաշվարկները կարող եք անել, նաև ասեմ, որ կա թիմային աշխատանք, թիմային բոնուսներ, եկեք ամեն սկսենք նախ սկզբից։ Ուրեմն պերսոնաժներ են գնում, պերսոնաժները այդտեղ գները սկսվում են ընդամենը 50 ռուբլուց, կարող եք տեսնել, որ ինչքան եկամուտ եք ունենում ամսական, 90%, 120, 150, 210 և այդպես շարունակ մինչև 450 ուրեմն տոկոս եկամուտ։ Ես մուտք եմ գործելու և գնելու եմ Վոլկան ուրեմն պերսոնաժը, որը արժի 500 ռուբլի և բերում է ամսական 1050 ռուբլի գումար և օրական 35 ռուբլի մաքուր կաշխատեմ։ Կարող ենք տեսնել ստեղ Սաբրած Պրիբիլ բաժնում ենք հավաքելու ենք մեր, ուրեմն եկած եկամուտները նաև ասեմ, որ ես կանաչ պերսոնաժը մեզ տրվում է նվեր, երբ որ դուք գրանցվում եք կայքում։ Բացի ես, երբ որ պերսոնաժները գնում ենք, հա, բացի դրանից մենք նաև ունենք հնարություն աշխատելու գումար մի քանի տարբեր ձևերով։ Նախ առաջին լիդերի դնյա կարող եք մտնել և տեսնել, ուրեմն երբ որ դուք ներդրում եք կատարում կայքում, դուք ուրեմն կարող եք մասնակցել և հաղթել գումարներ, կարող եք տեսնել ամսի 13-ից սկսել է կայքը աշխատել, ամսի 13-ին, 14-ին և այդպես շարունակ։ Կարող եք տեսնել այն թիմիկվա բանկը 219 ռուբլի է և այդ 219 ռուբլին կիսում են այս առաջի 5 հաղթողները և 11 ժամից կվերջանա ու հաղթողները կստանան իրենց ուրեմն տոկոսները։ Նաև կա շիսլիվի բիլետ, շիսլիվի բիլետը ինչ է, ամեն 100 ռուբլու ներդրում կատարելու դեպքում դուք ստանում եք հնարություն ուրեմն պտտացնելու, ոչ թե պտտացնելու, ուղղակի սեղ մեկի սպիտաձուլ դաչու և կարող եք ստանալ միջև 25 ռուբլի գումար կանխիկացման վրա ամեն 100 ռուբլու դիմաց։ Ես այսօր կատարել եմ 500 ռուբլի ներդրում և ուրեմն կստանանք 5 փորձ և կտեսնենք, գումար կստանանք հաստատ։ Ամենօրյա բոնուս միջև 5 ռուբլի կարող եք ստանալ, նայած թե ինչքան դուք ներդրում եք կատարել, 12 ժամյա բոնուս, տեղ ուրեմն 6 ժամյա բոնուս կա, surfing site-ը դա կայքեր են, ռեկլամային, կարող եք նայել, օրինակ 30 վայրկյան նայում եք, 0.07 կոպեկ եք ստանում, 20 վայրկյան եք նայում, 10 վայրկյան եք նայում, չգիտեմ, և այդպես ուրեմն ստանում եք գումարներ։ Եվ ինչպես եմ նշեցի, թիմային աշխատանք, մտնում եք մայր ռեֆերալի և կարող եք տեսնել 7% դուք ստանում եք առաջուրով են մարդկանցից, 2% երկրորդ ուրով են և 1% երրորդ ուրով են մարդկանցից։ Դուք ունեք հատուկ լինք, նաև ռեկլամային սենց մատերիալներ մարդկանց հրավիրելու համար։ Նաև ասեմ, որ կայքում կարող եք աշխատել առանց ինչ-որ ներդրումների, օգտագործելով սյորֆինգը, բոնուսները և մարդ հրավիրելը։ Ստեղ նաև կա բոնուսներ, օրինակ 100 ռուբլից ավել ներդրում եք կատարում ստանում եք 3%, 300-ից ավել 5% և այդպես շարունակ միջև 20%։ Մենք աշխատում ենք Payr-ով, FreeCassa-ով, ես անձամբ աշխատում եմ միշտ Payr-ով և բոլորիդ առաջարկում եմ միայն ու միայն Payr-ով աշխատել։ Ես ներդրում կատարեմ 501 ռուբլի, 501, նախ պերսոնաժը կգնեմ 500 ռուբլի անոց, պլյուս լիդերի դնյա բաժնում կլինեմ արդեն երկրորդ տեղ և ինչու՞ չէ, կվաստակեմ, ու կունենամ, հա, հավանականություն վաստակելու մի քիչ բոնուս, պլյուս 5% էլ ինձ բոնուս է տալիս, այնպես որ 526 կստանանք։ Պրիցիկ ապլացիա սեղմում ենք և ապլացիս չերես Payr, սեղմում ենք և մուտք են գործում ուրեմն Payr, ստանդարտ կերպով ներդրումը կատարում ենք, ամիսյա չկա ընդհանրապես ներդրման ժամանակ ևս 1 պլյուս, որի մասին հոգացել են ադմինիստրատորները, շատ լավ է, մաստերքեի գրում ենք և վերջ, ուրեմն ներդրումը կատարեցինք, հիմա 500 ռուբլի մենք ներդրում ենք կատարել, վերջ 526 ունենք, պակուպայցի պերսոնաժը ու գնում ենք 500 ռուբլի անոց այս պերսոնաժը։ Հիմա ուրեմն ես ունեմ արդեն 2 հատ պերսոնաժ, օրական ստանում եմ արդեն
35 ռուբլի, շաբաթական 248 եւ ամսական 1064 ռուբլի գումար։ Նաեւ կարող տեսնել 5 հատ ասենց բոնուսային տվել պլյուս լիդերի դնյա բաժնում ես հիմա գրավում եմ երկրորդ տեղը։ Եթե 11 ժամվա ընթացքում ուրիշ մարդիկ չլինեն, ովքեր կկատարեն ինձնից ավել ներդրում, ես կլինեմ երկրորդ հորիզոնականում եւ կշահեմ 61 ռուբլի գումար։ Ինչու՞ չէ։ Հիմա մտնենք Շիսլիվի բիլետ, տեսնենք ուրեմն ինչ է մեզ ընգնում։ Սխմենք Իսպիտացու դաչու, 2 ռուբլի, մի հատ էլ 2 ռուբլի, տակ արդեն 4 ռուբլի, մնաց 3 հատ։ 3 հատ էլ սխմենք Իսպիտաց, մի հատ 10 ռուբլի, տամ կամ 15 ռուբլի մի հատ տուր, լավ կլինի։ Այլ 2 ռուբլի, 15 ռուբլի, տեսեք, շատ լավ էր, 3 ռուբլի, վատ չէր։ Ուրեմն 24 ռուբլի էր պլյուս գնացինք, շատ լավ է։ Հիմա կարող ենք մտնել Nastroyki բաժին եւ Nastroyki բաժնում մի հատ մեր փայերը պահպանենք ու միանգամից կանխիկացնենք առաջին գումարը։ Так, հիմա մի հատ պահպանում ենք։ Վերջ, պահպանեցինք, հիմա մտնում ենք զակասած VIP-լոտում եւ սխմենք Pair։ Pair-ը վրա կարող կանխիկացնենք միայն սկսած 1 ռուբլուց։ Հիմա տեսնենք իմ Pair-ի վրա ինչքան գումար ունենք։ Так։ Ունենք 1115 ռուբլի։ Սխմենք VIVIST-ի, 24 ռուբլի գումար, միանգամից կանխիկացնում ենք եւ գումարը միանգամից նստում է մեր հաշվի վրա։ Իստորիայից մտնում, խնդրեմ 24 ռուբլի, գումարը եկավ Vaskadon Kaik, ուրեմն Kaik այս պայմանությամբ վճարում է, նորա սկսել։ Չեմ կարծում, որ դեռ ուշ է ներդրում կատարելու համար, անձամբ ես այսօր կատարեցի եւ մտանք Kaik։ Տեսնենք ինչ կլինի, ինֆորմացիա այնտենց նորությունների հետ կապված, դուք կարող եք իմանալ մեր Telegram-յան ալիքին միանալով, Interpro ներդրումներ, նաեւ ինչպես գումար աշխատել Interpro, պլյուս մեր chat-ին միացեք եւ բաց մի թողեք նորությունները։ Այսքանով վերջացնենք խաղի link-ը, կթողնենք այս վիդեոյի տակ, անպայման միացեք, բաց մի թողեք։ Հաջողություն։